Երբ որ նախագահության ժամկետը վերջացավ 2008 թվին, հայրս ինձ թվում է նույնիսկ այն Nokia հեռախոսներից օգտվել նորմալ չգիտեր։ Իրական, որովհետև որպես նախագահ հենց այդ ժամանակ էր, երբ որ այդ ամբողջ փոփոխությունները եղավ ու դրա կարիքը չկար, օգնական կար, այսինքն չկար, ինքը հեռախոս չուներ։ Ու 2008-ին ոնց որ այդ ամեն ինչ պետք է նոր սովորեր, սկսած հեռախոսից, հեռախոս օգտագործել, համակարգիչ դասախոսը օգտագործել ու նաև ինչն էր մեկ էլ օդանավակայաններից նորմալ օգտվել։ Ու առաջին բանը ինչ արեցինք, առաջարկեց ինչ որ տեղ գնալ միասին, որպես արդեն նու առանց դիտապահնել, առանց, այսինքն զուտ սովորական մասնավոր բանով ու որ երկիր նայեց, ասեց 10 տարվա ընթացքում Մեծ Բրիտանիա չեմ եղել, միասին գնացինք Լոնդոն։ Շոտլանդիա։ Լոնդոն գնացինք, հետո դուք շարունակեցիք Շոտլանդիա, մենք էլ գնացինք Սերբիա, Սիրուշոյի եւ այդպես եղել։ Մի խոսքով, այս ամեն ինչը ու շատ կարճ ժամանակահատվածում իսկապես այդ ամեն ինչը սովորեց ու ես քիչ մարդ եմ ճանաչում սերնդակից իրեն, որ այդ ամեն ինչին օգտագործում է ու տիրապետում է այն ձևով, ոնց որ ինքը ու այսպես շատ կարճ ժամանակահատվածում, այնպես որ հա, ես կամ կապեց սրա համար է երևի։ Եվ գաղտնիքներ չենք պատմելու։ Իրականում ես նայեք, ես Ղարաբաղում առաջի դեմք էի, որ թվականից, 92 թվական թիվ օգոստոս ամիս։ Դրանից հետո միշտ եղել եմ այդ բարձր պաշտոններում։ Կարիք էլ չունես հեռախոս, բան, ման, ինչ դա պետք է համար։ Մի աշխատակազմ կա եւ այլն, եւ այլն։ Կարիք չկար, ես իսկապես հեռախոս չեմ պահել մինչեւ 2008 թվականը։ Ինձ պետք չէր հեռախոսը, կնոպկան սեղմում ես, ինչ ասում ես, աշխատակազմը անում է։ Բայց դրանից հետո հասկանալի էր, որ կյանքում ադապտացվելու համար, ոչ մեկից չկախվելու համար, ժամանակակից մարդ լինելու համար դու պետք է այս ամբողջին տիրապետես բոլորից լավ։ Հետո հասկացա, որ այդ աշխատակազմի ուղիղ երկու, երրորդը կարելի է ազատել։ Կարելի է հանգիստ ազատել, որովհետև այդ ամենը կարող է մի մարդ կամ դու ինքդ անես։